Շատ-շատերը այս երկը վերաբերում են, որ աթոն գրել են բաների համար, չգիտեմ ինչերի համար։ Ցանկացած իմ կարծիքով ստեղծագործել, ես ինչ չեմ համարում այդ կլասի մեջ, որ ինձ համար ձյաններ են իրանք։ Համենայն դեպս ես իրանց համար իրանց բանով շկալայով նկատել եմ, որ քաղաքականությունը շատ փոքր է, որ իրա մասի երկրը ես իսկականից այդքան չկա։ Եվ որ տեսնում եմ, ոչ մի բանի վերջ չի հաջողում, ստիպված քաղաքական գործ չեն դառնում։ Դեմ աստված իրացին չի կա։ Բայց այդ հակասություններ չեմ ընդունում, այն որ ասում են քաղաքականությունը բորնուկություն է, որտեղ դրա բացառիկ օրինակներ կան։ Այն մարդիկ, ովքեր բորնիկ չեն, քաղաքականության մեջ առնում են ինչ-որ իրաց սիրտնական, ուղղակի դրանց խփում են հետո։ Բայց դե ժամանակը կգա, ազգինները կարթնան, ոչինչ բախտը գալու է, ամեն ինչ լավ լինել, ուրախ չեմ։ Ես Հերիք Եղավ երգը գրել եմ մի օր մի խնջույքի, ու մասին երգը դրանցից սանից կար։ Դրան Ղարաբաղում էինք, եկա մեր սենյակ ու գրեցի այդ երգը։ Շատ արագ գրվեց, չգիտեմ ինչի, ուրիշ երգերը մի քիչ դանդաղ գրվում է, շատ արագ գրվեց։ Հերիք Եղավ Herik Eghav der, khrchis hangistner. Herik Eghav der.